Գյումրիում մարտի 8-ի վաղ առավոտից տոնական տրամադրություն էր, տոնական միջոցառումների մեկնարկը Աբովյան ու Ռիշկովիչը մափողոցներում տրվեց։ Անցորդների տրամադրության տակ էր Գյումրու անի փողային նվագախումբը։ Փողոցներում Գյումրու համայնքապետարանի կողմից ծաղիկներ ու ջերմ մաղթանքներ էին փոխանցվում կանանց ու աղջիկներին միջազգային տոնի առիթով։ Շնորհավորանքներին միացել էր նաև Գյումրու համայնքապետը։ Մաղթանքն է քաջառողջություն ու խաղաղ հայրենիք։ Խաղաղություն լինի թող մեր երկրում, աշխարում, որ կարողանանք մենք պայմաններ ստեղծել, ժպտալու, ուրախացնելու, կարողանանք ամեն անեն ին, որ մեր ծնողները, մեր քույրերը միշտ ժպիտով լինեն, միշտ տրամադրությունը բարձր լինի և կարողանանք մենք պարգևել նման ուրախություն։ Ուզում ենք տարական լիցքեր փոխանցել մեր գեղեցիկ սեռի ներկայացուցիչներին, որ ուրախանան այդ տարական էներգիան փոխանցեն մեկը մյուսին։ Այսօր ժպիտ կա կանանց դեմքին ու միշտ այդ ժպիտը թող երկարի, բոլոր կանայք, բոլոր մայրերը, թող ուրախ ապրեն այս լուսագնդի տակ։ Մենք եկել ենք հոկտեմբերյանից, հատուկ Գյումրին նշելով մարտի 8-ին։ Եթե լինի խաղաղություն, կանայք ինձ թվում է ամեն ինչ կունենան։ Օրակարգում արցախյան 44-օրյա պատերազմում զոհված զինծառայողների մայրերի հետ հանդիպումներ առաջինը։ Ուզում եմ, որ ուշ գտնեք ապրելու և ժպտալու համար, ձեր որդիները դրա համար իրենց կյանքն են տվել։ Մաղթում եմ ձեզ և ձեր ընտանիքների խաղաղություն, առողջություն ուշ ու կորով։ Ուժ ու համբերություն մաղթեց համայնքապետը հերոսածին մայրերին փոխանցելով խորհրդանշական նվերներ։ Ամենակարևորն է լինել ամուր հիմա ավելի, քան երբևէ։ Գյումրու Վարդան Աջեմյանի անվան դրամատիկական թատրոնի բեմում քեյս ներկայացումն է՝ «Դահլիճը լեփլեցուն»։ Այս քո գրականությունն այսօր ցավոք ոչ-ոքի չի հետաքրքրում։ Ես իգուցե թողնեմ, որ շնորհակալ գործեք ես։ Ես իմ կյանքն եմ, ես սրանով եմ ապրում։ Կինոդիտումներ, ներկայացումներ, մշակութային միջոցառումներ, բոլորը կանանց համար հրավիրատոմսերով։ Գյումրեցի կանանց շնորհավորելու այս տարբերակն ընտրվեց դժվար օրերում գեղեցիկ օր ու ժպիտներ պարգևելու համար։ Պետք է փաստել, որ այսօր Գյումրու գրեթե բոլոր դահլիճներում և համերգային սրահներում մշակութային միջոցառումներ են կազմակերպված։ Հրավիրատոմսերը բաժանել ենք փորձելով որևէ շերտի բաց չթողնել պետական բոլոր կառույցներին՝ դպրոցներ, մանկապարտեզներ, բուժհաստատություններ, պետական գերատեսչություններ, փորձել ենք հասցնել հրավիրատոմսեր, հասկանում ենք, որ սիմվոլիկ քանակով, որովհետև դահլիճների աթոռների քանակը անսահմանափակ չէ, բայց ամեն դեպքում կազմակերպել ենք նաև բացօթյա միջոցառումներ, որոնք, եթե դահլիճները չեն բավականացնի, ապա կարողանան քաղաքի փողոցներով շրջել և տոնական իրադարձություններից անմասն չմնալ։ Կարևորելով կնոջ դերը հայ հասարակության մեջ, մարտի 8-ը ևս մեկ առիթ է կանանց ասելու շնորհակալություն, բազմաթիվ ոլորտներում մեծ ներդրում ունենալու, հայ ընտանիքի կերպարը միշտ անխախտ պահելու և այսպիսով հայրենիքի ամրությանը նպաստելու համար։ Մենք բարի ուղիղ և փոխաբերական իմաստով հերոս կանանց հետ գործ ունենք և իրենք մեր մեջ քիչ չեն։ Ես նույնիսկ հակված եմ մտածել, որ մեզնից յուրաքանչյուրն այդպիսին է, որովհետև հեշտ չէ ապրել այն իրադրության մեջ, որի մեջ մենք կանք, բայց մեր կանայք ունեն իրենց ներսում ուժ ժպտալու, ունեն իրենց ներսում սեր և ջերմություն բաժանելու, այդ ջերմությունից մասնիկ հասցնելու յուրաքանչյուրին իրենց շրջապատից։ Գունեղ ծաղիկներ, շնորհավորական բարեմաղթանքներ ու մշակութային հագեցած հիշարժան օր։ Միջոցառումների բազմաժան ներշարքով Գյումրու համայնքապետարանը շնորհավորեց կանանց տոնը։ Տիգրանուի Գուրգինյան, Խան Հովանիսյան, այսօր։ Մարտի 9-ին ժամը 13:10-ի սահմաններում Ադրբեջանի զինված ուժերի ստորաբաժանումները տարբեր տրամաչափի հրաձգային զինատեսակներից կրակ են բացել հայ-ադրբեջանական սահմանի արևմտյան հատվածում տեղակայված հայկական մարտական դիրքերի ուղությամբ։ Հայկական կողմի պատասխանատվորություններով հակառակորդի կրակը լրացվել է։ Ժամը 15-ի դրությամբ իրադրությունը սահմանի այդ հատվածում հարաբերականորեն կայուն է։
Արդեն երկրորդ օրն է Ասկերանի շրջանի Խրամորդ գյուղի ուղությամբ ճշնամուսադրանքները չեն դադարում։ Եթե մինչ այդ օգտագործում էր հրաձգային զինատեսակներ, ապա մարտի 7-ին և 8-ին գյուղի ուղությամբ արձակվել է 60 մմ-անոց ականանետի 5 ական։ Ողկուջուր խոխեքեն շենը, սադու խոխեքեն շկոլը խոխեքեն, վախաման, խոնկար էլ չզբացատրիս վեր վախամեր։ Համունք հասկանում ենք ինչա, թորք օզմա վղճցնե, օզմա հանցանը վեր դուսկյանք։ Բայց ենք երբ ախուխ եմ ունք կարմ շենք բացատրինք վերի թորքստի ավոզուման է։ Ինչ են ինք մունք կարինք ուխ են բացատրինք վերի վախը մեր է դիանում դուսկյանք ստղա։ Դպրոցի լուսամուտներից երևում են ադրբեջանական դիրքերը, ճշնամու պարբերական սադրանքները երեխաների համար անհետևանք չեն մնում։ Այսօր եկել ենք դասի առաջի ժամը, երեխաները լրիվ լարված են, հասկանալի է, գիշերը ոչ մի երեխա նորմալ չի քնել։ Իսկ մենք գիտենք, որ ցանկացած երեխա պիտի կարողանա հանգիստ մթնոլորտում քնի վեր կենա։ Եթե մենք երեխային չենք թողնում այն ժամանակ, որ ժամը 10-ից ուշ քնի, ծնողների հետ անթատ խոսում ենք, բա գիտեք, երեխաների քունը դա պիտի սիստեմատիկ նույն ժամին լինի, չպիտի քունը խանգարվի, բա հիմա մենք ինչ ասենք մեր երեխաների մասին։ Չգիտենք էլ արդեն, ինչպես այս լարվածությունը հանենք այս փոքրերից։ Առաջի դասարանը ես մտա 4-րդ դասարան, իմ դասական դասարանս։ Այնտեղ ես լրիվ երեխաների աչքերում տխրություն, վախ, սարսափ եմ տեսնում։ Խրամորցիները սպասում են խնդրի լուծմանը, այդպիսին համարում են ադրբեջանական դիրքերը գյուղի մոտակայքից հեռացնելը։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանն աշխատանքային այցով ժամանել է Ֆրանսիայի Հանրապետություն, Փարիզ։ Վարչապետի գլխավորած կառավարական պատվիրակության կազմում են արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը, առողջապահության նախարար Անահիտ Ավանեսյանը, տարածքային կառավարման ու ենթակառուցվածքների նախարար Գնել Սանոսյանը, կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարի տեղակալներ Արայիկ Խզմալյանը, Արթուր Մարտիրոսյանը և պաշտոնատար այլ անձինք։ Աշխատանքային այցով Ֆրանսիայում գտնվող վարչապետ Նիկոլ Փաշինյանը առավոտյան այցելել է Փարիզի արվարձաններից Մոնֆոր-Լամորի քաղաքի գերեզմանատուն, որտեղ ամփոփված է աշխարհահռչակ հայազգի շանսոնյե, հայաստանի ազգային հերոս Շառլ Ազնավուրի աճյունը։ Վարչապետը ծաղիկներ է խոնարել շանսոնյեի շիրիմին, հարգանքի տուրք մատուցելով նրա հիշատակին։ Փոխվարչապետ Համբարձում Մաթևոսյանը մարտի 9-ին մասնակցել է գենդերային հավասարությունն այսօր հանուն վաղվակայունության զրույցին, որը կազմակերպել է ՄԱԿ-ի զարգացման ծրագիրը։ Փոխվարչապետը նշել է, որ կառավարությունը թիվ 1 շահագրգիրն է պետության բարեփոխումների օրակարգում կանանց ներգրավվածությունը խթանելու համար։ Այդ համատեքստում Համբարձում Մաթևոսյանը կարևորել է կանանց հարցերով խորհրդի գործունեությունն ու 2019 թվականին ընդունված գենդերային քաղաքականության իրականացման հնգամյա ռազմավարությունն ու միջոցառումների ծրագիրը։ Երկու նախաձեռնությունների նպատակն ուղղված է կանանց և տղամարդկանց հավասար իրավունքների ու հավասար հնարավորությունների ապահովմանը, որպես ոլորտի գերակայություն։ Վարչապետն առանձնացրել է կանանց տնտեսական հնարավորությունների ընդլայնումը, ինչպես նաև կառավարման ոլորտում և որոշումների կայացման մակարդակում կանանց ու տղամարդկանց հավասար մասնակցությունը։ Ռազմավարությամբ սահմանել ենք ոլորտի առաջնահերթ ուղղությունները, միտված հասարակական կյանքի բոլոր ոլորտներում կանանց և տղամարդկանց իրավունքների և հնարավորությունների իրացման համար նպաստավոր պայմանների ստեղծմանը։ Այս ոլորտում մեր գերակայություններն են կանանց տնտեսական հնարավորությունների ընդլայնումը, ինչպես նաև կառավարման ոլորտում և որոշումների կայացման մակարդակում կանանց և տղամարդկանց հավասար մասնակցությունը։ Տնտեսության ոլորտում կանանց ներգրավվածության հետ կապված խնդիրների մասին բոլորս գիտենք։ Կանանց աշխատուժի ցածր մասնակցություն, երիտասարդ կանանց շրջանում գործազրկության բարձր մակարդակ, կանանց աշխատանքի ընտրությունը սահմանափակող կարծատիպեր և այլն։ Բայց ես ուզում եմ այսօր կանգ առնենք լուսավոր կետերի վրա։ Այն է, Հայաստանում կանայք ունեն մասնագիտական ավելի բարձր որակավորում, քան տղամարդիկ, և կանայք շատ ավելի անվախ են բիզնես սկսելու համար, քան տղամարդիկ, առումով քան տղամարդիկ։ Մյուս լուսավոր կետը ոլորտում առկա խնդիրները լուծելու նպատակով իրականացվող ծրագրերն են, և այդ ծրագրերը կյանքի կոչելու հարցում մեր միջազգային գործընկերների աջակցությունը։ Այս առումով հատուկ շնորհակալություն եմ հայտնում ՄԱԿ-ի զարգացման ծրագրին կառավարության հետ համատեղ իրականացվող նախաձեռնության համար, ուղղված կանանց ձեռներության և զբաղունակության զարգացմանը։ Շնորհակալ եմ նաև միջազգային մեր մյուս գործընկերներին, ոլորտում դրական արդյուն գրանցելու նպատակով տարբեր ասպեկտներում մեզ աջակցելու համար։ Հայաստանի կառավարությունն ունի իրավիճակը բարեփոխելուն ուղղված ռազմավարություն,
ունի միջոցառումների ծրագիր եւ որ ամենակարևորն ունի քաղաքական կամք, փաստաթղթով ամրագրված իրականություն դարձնելու համար։ Հանրապետության նախագահի լիազորությունները կատարող Ալեն Սիմոնյանը մարտի 9-ին ընդունել է Հայաստանում Ռուսաստանի Դաշնության արտակարգ և լիազոր դեսպան Սերգեյ Կոպիրկինին։ Հանդիպման անդրադարձ է եղել տարածաշրջանային անվտանգությանը վերաբերող հարցերին։ Երկուս տեղ կարևորվել և բարձր են գնահատվել հայ-ռուսական դաշնակցային հարաբերությունները։ Մտքեր են փոխանակվել նաև տարածաշրջանային համագործակցության և միջխորհրդարանական հարաբերությունների զարգացման շուրջ։ Հանդիպման անդրադարձ է եղել հակամարտությունների լուծման հարցերում քաղաքական երկխոսության ու բանակցությունների կարևորությանը։ Ծխելը վնասակար է ոչ միայն յուրաքանչյուր քաղաքացու առողջության, այլ նաև Հայաստանի տնտեսության համար։ Ազգային ժողովում այս մասին ասել է քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Արսեն Թորոսյանը։ Պատգամավորն ընդգծել է, պետք է հստակ արձանագրել, որ ծխախոտային արտադրատեսակների արտադրությամբ զբաղվողների մուծած հարկերը երբեք չեն գերազանցել և չեն գերազանցելու այդ արտադրատեսակների օգտագործման հետևանքով հասցվող վնասին։ Հետազոտությունները ցույց են տալիս, որ մենք ծխելու պատճառով տարեկան կորցնում ենք մեր ՀՆ-ի 4.2%-ը եւ դա յուրաքանչյուր անձի հաշվով կազմում է մոտավորապես 92 000 դրամ։ Եվ այս շատ կարևոր է, որովհետև մեր գործընկերները հաճախ նաև հարցեր են տալիս այսպես կոչված տնտեսվարողներին ուղված, ես դեմ չեմ, որ կարող է ինչ-որ մի կոնկրետ տնտեսվարման ճյուղի սա վնաս պատճառի և շարունակի վնաս պատճառը, բայց եթե մենք ընդհանուր համատեքստում ենք նայում, ապա սա միայն օգտակար է Հայաստանի Հանրապետության, ինչպես օգտակար է եղել աշխարհի բոլոր երկրներին, և պետք է հստակ արձանագրել և բարձրաձայնել պարբերաբար, որ ծխախոտային արտադրատեսակներից որևէ, դա գրեն կլասիկ սիգարետներ, դասական, դրանք կլնեն փոխարինչներ, էլեկտրոնային, հեղուկի հիմքի վրա, թե չոր նյութերի, որի մասին մենք այսօր քննարկում ենք, մուծած հարկերը երբեք չեն գերազանցում, երբեք որևէ երկրում չեն գերազանցել և չեն գերազանցելու տված վնասը այս արտադրատեսակների օգտագործումից։ Եվ ամփոփելով խոսքս ուզում եմ ասել, որ եկեք հիշենք շատ հաճախ, որ ծխախոտային արտադրատեսակներից տարեկան Հայաստանի Հանրապետությունում մահանում է 5500 մարդ։ Այսօր կեսգիշերն անց Շուշիի մոտակայքում մայրուղային բարձր ճնշման գազատարի վթար է տեղի ունեցել, ինչի հետևանքով դադարեցվել է Հայաստանից Արցախ գազամատակարարումը։ Արցախ գազ փակբաժնի տիրական ընկերության ներկայացուցիչների կողմից ձեռնարկվել են համապատասխան քայլեր գազամատակարարումը հնարավորինս արագ վերականգնելու համար։ Վթարը տեղի է ունեցել Թշնամու վերահսկողության տակ գտնվող տարածքում, օրվա ընթացքում խաղաղապահ ուժերի միջնորդությամբ ադրբայջանական կողմի հետ տարվել են բանակցություններ, խնդիրը հնարավորինս կարճ ժամանակում լուծելու համար։ Թե ինչ հանգամանքներում է վնասվել Արցախը սնուցող գլխավոր գազատարը, կպարզվի փորձագետների ուսումնասիրությունից հետո։ Արցախ գազ ընկերությունը հայցում է սպառողների ներողամտությունը պատճառված անհանգստության համար։ Ավելի ուշ հայտարարություն տարածեց Արցախի Հանրապետության տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարությունը։ Այս պահին ադրբեջանական կողմը խոչընդոտում է վերանորոգման աշխատանքներ սկսելուն։ Ռուսական խաղաղապահ առաքելության միջնորդության բանակցություններ են ընդնանում վաղը աշխատանքները սկսելու համար, մասնավորապես ասված է նախարարության տարածած հայտարարության մեջ։ Ստեփանակերտի Տիգրամեծ փողոցի առաջին փակուղու թիվ 8 հասցեում գտնվող 9 հարկանի բազմաբնակարան շենքի ուժեղացման ուղղությամբ աշխատանքներ են տարվում։ 2017 թվականին սեսմիկ պաշտպանության արևելյան ծառայության մասնագետները շենքը ուսումնասիրել են և գնահատել։ Տեխնիկական վիճակը անբավարար է, սեսմի խոցելիության մակարդակը բարձր, որոշվել է ուժեղացնել շենքը։ Ներկադրությամբ իրականացում նկուղային հարկում իրականացում են սեյսմամեկուշների տեղադրման աշխատանքները, 62 հատ սեյսմամեկուսացնող շերտավոր ռետինամետաղական հենարաններ և 11 հատ սաղոմ հենարաններ։ Դրանից բացի շենքի ճակատի արտաքին պատերը ուժեղացվել են 10 սանտիմետր հաստության երկաթբետոնյա շապիկով։ Այս մեթոդը կիրառվել է Հայաստանի Հանրապետությունում, արդյունքը դրական էր։ Նման համակարգի ներդրման շնորհիվ կթուլացվեն նաև երկրաշարժից ստատանումները։ Արդեն տեղադրված են 14 սեյսմամեկուսիչներ։ Խնդիր է դրված խորհրդային տարիներին կառուցված շենքի սեյսմակայունությունը հասցնել նոր նորմերին։ Այս տիպի շենքերը կառուցված են սովետական ժամանակաշրջանում,
Voris este macanța nașcă, mi ce iot balne. Din acani e gășarice to, am boc haia stanov, e, nu, sincă, nu m-am apes, e, lerna e gara bagum, ait asticean, hasfele inna bali. Orpezi, ai șencheri, ai nuțiune barzațvi. Շուտով կմեկնարկեն նաև շենքի ընդհանուր վերանորոգման և բնակարանների վերանորոգման ծրագրերը, արդեն իսկ մեկնարկել են չափագրման աշխատանքները, նախատեսում է մինչև տարվա վերջ ծրագիրը ավարտին հասցնել։ Ռուսաստանի պաշտպանության նախարարության պաշտոնական ներկայացուցիչ Իգոր Կոնաշենկովը հայտնել է, որ Ռուսաստանի Դաշնության զինվորականների ձեռքի տակ են հայտնվել Ուկրաինայի ազգային գվարդիայի փաստաթղթեր, որոնք ապացուցում են, որ Կիևը մարտին հարձակում է նախապատրաստել Դոնբասում։ Ռուսաստանի Դաշնության պաշտպանության նախարարության ներկայացուցիչը նշել է, որ հատուկ ռազմական օպերացիայի անցկացման ընթացքում Ռուսաստանի Դաշնության զինծառայողների ձեռքի տակ են ընկել Ուկրաինայի ազգային գվարդիայի հրամանատարության գաղտնի փաստաթղթեր. Այդ փաստաթղթերն ապացուցում են, որ Կիևը 2022 թվականի մարտին Դոնբասում հարձակողական օպերացիա են նախապատրաստել, ասել է Կոնաշենկովը։ Ռուսաստանի Դաշնության պաշտպանության նախարարությունը հրապարակել է այդ փաստաթղթերը։ Այսօր, երբ ռուսական զորքերը շարունակում են Ուկրաինայի պաշարումը և դիվանագետները պայքարում են դադարեցնելու այս հակամարտությունը, ԱՄՆ-ի նախագահ Ջո Բայդենը կանգնում է մի ծանր հարցի առջև։ Այդ հարցը հետևյալն է, թե ինչպես են Ռուսաստանի դեմ կիրառվող խիստ պատժամիջոցները անդրադառնալու ամերիկացիների վրա։ Բենզինի գները ԱՄՆ-ում արդեն հասել են գրեթե ռեկորդային մակարդակի, որտեղ 1 գալոնն այսօր վաճառվում է 4 դոլարով։ Չնայած քաղաքական ասպարեզում իրականացվող ճնշումներին, այս պահին որոշում այս հարցով չկա։ Սպիտակ տան մամլոխոսնակ Ջեն Սակի խոսքերով, նախագահ Բայդենը այս պահին չի կայացրել Ռուսաստանից նավթի ներկրումները դադարեցնելու մասին որոշում։ Ուկրաինայի նախագահը 2 օրը կոչ արեց Բայդենին գնալ այդ քայլին։ Վոլոդիմիր Զելենսկիի խոսքերով, այդ եղանակով է հարկավոր հրաժարվել ահաբեկիչներին վճարելուց։ Եթե նրանք չեն ցանկանում հարգել քաղաքակրթության կանոնները, ապա չպետք է քաղաքակիրթ աշխարհից ապրանքներ և ծառայություններ ստանան, ասել են։ Վերջին շաբաթների ընթացքում Սպիտակ տունը իր հայացքը լուրջ կերպով շրջում է դեպի նավթ արդյունահանող այն երկրները, որոնցից Վաշինգտոնը իր հարաբերություններում սովորաբար պահպանում է հեռավորություն։ Խոսքը նաև Վենեսուելայի մասին է։ Այսօր կարծես թե եկել է ԱՄՆ-ի համար նավթի այլ ընտրանքային աղբյուրներ որոնելու ժամանակը։ Սպիտակ տան պաշտոնյաները նաև հանդիպել են Սաուդյան Արաբիայի և Իրանի պաշտոնյաների հետ։ Այս ընթացքում առաջընթաց չի գրանցվում Ուկրաինա-Բելարուսական սահմանին ռուսական և ուկրաինական պատվիրակությունների միջև անցկացված հանդիպման արդյունքում։ Ռուսաստանի պատվիրակության ղեկավար Վլադիմիր Մեդինսկիի խոսքերով, իրենք հույս ունեն, որ հաջորդ անգամ կկարողանան կատարել ավելի նշանակալից քայլ դեպի առաջ։ Բայց այս անորոշ ժամանակաշրջանում մի բան անսասան է՝ ուկրաինացիների վճռականությունը։ Կիևի քաղաքապետ Վիտալի Կլիչկոյի խոսքերով, ամեն մի տուն, ամեն փողոց, ամեն անցակետ անդրաժեշտության դեպքում կենաց մահու կռիվ է տալու։ Ոչ ոք մեռնել չի ուզում, սակայն մենք նաև այդ գնով ենք պատրաստ պաշտպանել մեր երեխաներին ու մեր ընտանիքներին, ասել ենա։ Բարձր խոսքեր, երբ պատերազմը թևակոխում է իր երրորդ շաբաթը։ Մարտի 9-ին վաղ առավոտյան Շիրակի մարզի Աշոցքի Ամասիայի Ախուրյանի Արթիկի Եվանի տարածաշրջանների ավտոճանապարհներին տեղացել է ձյուն, որոշ ճանապարհահատվածներում ձյան շերտի հաստությունը հասել է մինչև 5-ից 10 սանտիմետրի։ Միջպետական հանրապետական մարզային նշանակության ավտոմոբիլային ճանապարհները բաց են։ Ճանապարհների որոշ հատվածներում առկա է մերկա սարհույց, այս մասին տեղեկացնում է Շիրակի մարզպետարանը։ Ճանապարհները սպասարկող ընկերությունների կողմից կատարվում են երթևեկելի հատվածների ձյան մաքրման ու աղով ավազով մշակման աշխատանքներ։ Մարզի ճանապարհներին աշխատել է 11 միավոր տեխնիկա։ Վարորդներին ևս մեկ անգամ հորդորվում է երթևեկել միայն ձմեռային անվադողերով։ Հայաստանում մարտի 9-ի ժամը 11-ի դրությամբ հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության ընդհանուր 421592 դեպք, որից 407348-ը առողջացած, 8560-ը մահվան ելքով։ Կորոնավիրուսային հիվանդությամբ այս պահին փաստացի բուժում է ստանում 4054 բուժառու։ Մեկ օրում կատարվել է 2803 թեստավորում։ Հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 51 նոր դեպք, ապաքինվել է 200
166 քաղաքացի, արձանագրվել մահվան 8 դեպք։ Թեստավորումների ընդհանուր թիվը հասել է 2.924.553-ի։ Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեի Երևան քաղաքի քնչական վարչության կենտրոն եւ Նոր Մարաշ վարչական շրջանների քնչական առաջին բաժնում քննություն է տարվում նախորդային Մոսկովյան փողոցում ապօրինի կերպով ձեռբերված զենքի գործադրմամբ սպանության փորձ կատարելու դեպքը բացահայտելու ուղղությամբ։ Ըստ նախնական տեղեկությունների 2022 թվականի մարտի 8-ին ժամը 02:10-ի սահմաններում Բժշկական կենտրոնից հաղորդում է ստացվել այն մասին, որ մարմնի տարբեր հատվածներում հրազենային վնասվածք ախտորոշմամբ բուժօգնության է տեղափոխվել Երևան քաղաքի 49-ամյա բնակիչ։ Իրականացված անհետաձգելի միջոցառումների արդյունքում տվյալներ են ձեռք բերվել այն մասին, որ ենթադրյալ հանցագործություն կատարած անձը 2022 թվականի մարտի 7-ին ժամը 23:40-ի սահմաններում Երևան քաղաքի Մոսկովյան փողոցի շենքերից մեկի բակում իր մոտ ապօրինի կերպով պահվող հրազենից կյանքից զրկելու ուղղակի դիտավորությամբ կրակոցներ է արձակել 49-ամյա տղամարդու ուղղությամբ եւ դիմել փախուստի, սակայն հանցանք իր կամքից անկախ հանգամանքներով ավարտին չի հասցրել, քանի որ տուժածին ժամանակին ցուցաբերվել է անհրաժեշտ բուժօգնություն։ Դեպքի արդիվ հարուցվել է քրեական գործ քրեական օրենսգրքի 34-104 հոդվածի առաջին մասով եւ 235 հոդվածի առաջին մասով։ Նախաքննության ընթացքում կատարվել են քնչական եւ դատավարական անհետաձգելի այլ գործողություններ դեպքի վայրի զննություն, որի ընթացքում հայտնաբերվել են քրեական գործով ապացուցողական նշանակություն ունեցող առնանման հետքեր, ինչպես նաեւ թվով 6 կրակված պարկուճ նշանակվել են մի շարք փորձակնություններ, հարցակնվել են վկաներ։ Նախաքննությունը շարունակվում է, ձեռնարկվում են քնչական եւ օպերատիվ հետախուզական անհրաժեշտ միջոցառումներ դեպքի բոլոր հանգամանքները պարզելու, օբյեկտիվ եւ բազմակողմանի քննություն ապահովելու, առերևույթ հանցանք կատարած անձի ինքնությունը պարզելու, հայտնաբերելու եւ վարույթն իրականացնող մարմնին ներկայացնելու ցուցմունքներում մատնանշված հանգամանքները ստուգելու ուղղությամբ։ Հանձնարարություններ են տրվել հետաքննության մարմնին։ Մարտի 2-ին ժամը 20:45-ին հիվանդանոցից հաղորդում է ստացվել ոստիկանության արտիկի բաժին։ Գլխի պատրված վերքեր ախտորոշման բուժօգնության էր դիմել Շիրակի մարզի Սարալանջ գյուղի բնակիչ մի տղամարդ։ Հիվանդանոցը մեկնում բաժնի օպերատիվ խումբը դուժած տղամարդը ոստիկաններին հայտնում է, թե մոտ 2 ժամ առաջ անզգուշաբար ընկել է իրենց գոմի կտուրից։ Տղամարդու հայտնածն այնքան էլ արժանահավատ չէր եւ ոստիկանները փորձում են պարզել եղելությունը։ Իրավապահները փորձում էին ճշմարտանման բացատրություն գտնել գլխի վնասվածքներին, երբ 2 օր անց մարտի 4-ից ցերեկը տուժած տղամարդն ինքը ներկայացավ ոստիկանության արտիկի բաժին եւ տվեց հաղորդում։ Ինչպես ասում են, դանակը ոսկորին էր հասել նաեւ բարի բուն իմաստով։ Պարզվեց, որ մարտի 2-ին վեճ է տեղի ունեցել տղամարդու եւ հարևանի միջեւ, ինչը վերաճել է ծեսկրտուքի։ Տուժած տղամարդը մարտի 2-ին այդ մասին իրավապահներին չէր հայտնել, հուսալով, որ վեճը սպառված է։ Սակայն մարտի 4-ին այն բորբոքվել է նոր թափով, ըստ տղամարդու հարևանը վիճել է իր որդու հետ, նաև դանակով հարվածներ հասցրել նրան, հետո էլ ծեծի է ենթարկել հորեղբոր որդուն։ Արտիկի ոստիկանների ձեռնարկած միջոցառումների և բացատրական աշխատանքի արդյունքում ժամեր անց հարևանը ներկայացել է բաժին ու խոստովանել արարքը։ Հանցագործության գործիք դանակը վերցվել է, նշանակվել են փորձակնություններ, հանգամանքները պարզվում են։ Հարուցված քրեական գործի քննության շրջանակում դատարանի որոշման հիման վրա Գորիսի ոստիկանները մարտի 5-ին խուզարկել են տեղ համայնքի Քարաշեն գյուղի բնակիչ 38-ամյա մի տղամարդու բնակության վայրը։ Տանեկից գոմում, որը պահեստարան էր ծառայում, հայտնաբերվել է Կալաշնիկովի ինքնաձիգ ու պահունակ լիցքավորված 42 փամփուշտով։ Տղամարդն իրավապահներին հայտնել է, որ հայտնաբերվածը 44-օրյա պատերազմից հետո բերել է Արցախից ու պահել։ Զենգզինամթերքն արգրավել, փաթեթավորվել ու կնիք նշանակվել է դատաձգաբանական փորձակննություն։ Տղամարդը ձերբակալվել է, հարուցված քրեական գործի նախաքննությունը շարունակվում է։
Փետրվարի 24-ին ոստիկանության վայքի բաժնում հաղորդում տված քաղաքացին հայտնել էր, որ գիշերը բացել են վայքի էլեկտրատեխնիկայի խանութ սրահներից մեկի դուռը և գողացել 14 բջջային հեռախոս, պատճառելով շուրջ 1.450.000 դրամի վնաս։ Ոստիկանության վայքի բաժնի ծառայողներն անմիջապես ձեռնարկեցին անհետաձգելի միջոցառումներ հանցագործությունը թարմ հետքերով բացահայտելու նպատակով։ Բացահայտման աշխատանքներին միացան նաև Պաշտպանության նախարարության ռազմական ոստիկանության վայքի ստորաբաժնում բաժանման աշխատակիցները։ Պարզվել է, որ հանցագործությունը կատարել են 19-ամյա երկու երիտասարդ։ Նրանք դեպքից մեկ օր անց հայտնաբերվեցին և գողացված հեռախոսներով հանդերձ բերման ենթարկվեցին բաժին։ Նրանք տվել են խոստովանական բացատրություններ, հարուցված քրեական գործի նախաքննությունը շարունակվում է։ Ոստիկանության Շենգավիթի բաժնի անչափ հասների գործերով և ընտանիքում բռնության կանխարգելման բաժանմունքի ծառայողները ստացած տվյալներն իրացրին մարտի 1-ին ուշ երեկոյան։ Մայիսի 9-ի փողոցից թմրամիջոց պահելու և օգտագործելու կասկածանքով նրանք բերման ենթարկեցին 3 երիտասարդի, նրանցից մեկի Կոտայքի մարզի Ջրվեժ գյուղի 24-ամյա բնակչի անձնական խուզարկությամբ հայտնաբերվեց մոխրացած հետքերով կաթուցիչ, նաև թղթե փաթեթ, շականագագույն զանգվածով։ Ըստ երիտասարդի, շոկ տեսակի թմրանյութն իրենն է իր օգտագործման համար։ Նշանակվել են փորձակնություններ, հանգամանքները պարզվում են։ Համացանցում իրականացվող մշտադիտարկումների ընթացքում Հայաստանի բնապահպանության և ընդերքի տեսչական մարմնի կողմից հայտնաբերվել և ոստիկանության Տավուշի մարզային վարչություն է ուղարկվել Facebook-յան օգտատիրոջ մի հրապարակում կրակված կատվազգի կենթանու լուսանկարով։ Ոստիկանության Տավուշի բաժնի ծառայողների ձեռնարկած համապատասխան միջոցառումներով պարզվել է, որ կենթանուն կրակել է Տավուշի մարզի Արծվաբերդ գյուղի մի բնակիչ։ 23-ամյա երիտասարդը հրավիրվել է ոստիկանության Տավուշի բաժին և խոստովան լարարկը։ Պարզվել է նաև, որ նա կենթանուն կրակել է ապորինի զենքով։ Հրացանը և փամփուշտներն արգրավվել են, նշանակվել են փորձակնություններ, հանգամանքները պարզվում են։ Նորվեգիայի կրակերուն և Գյումրին քույր քաղաքներ են, և այստեղ անցկացվող ավանդական մրցաշարին մասնակցելու հրավեր էին ստացել նաև Գյումրու շախմատի դպրոցի սաներ Աիդա Ալվանջան ու Սամվել Զաքարյանը։ Արդյունքները կարելի է լավ որակել, քանզի 77 մասնակցի մեջ մեր շախմատիստների ցուցանիշներն իսկապես բարվոք էին։ Աիդան ու Սամվելը իրենց վարկանիշային խմբերում զբաղեցրել են առաջին տեղը։ Հաջող մրցելույթներ ունեցավ Աիդան, որը 9 հնարավորից վաստակելով 6.5 միավոր գրավեց 7-րդ տեղը։ Մրցաշարը անցավ բավականին լարված մթնոլորտում, քանի որ մրցակցությունը թեժ էր մասնակիցների միջև, սակայն համառ պայքար ընթացավ, ինչի արդյունքում կարողացա հաղթել և բարելավել նաև միջազգային վարկանիշը, քանի որ հակառակորդներիս միջազգային վարկանիշը բավականին բարձր էր, ինչը վկայում էր նրանց ուժի մասին, և դա հնարավորություն տվեց ինձ բարելավել նաև միջազգային վարկանիշը։ Եվ ընդհանուր առմամբ մրցաշարը բավականին մեծ հնարավորություններ տվեց մեծ փորձ ձեռք բերելու և խաղալու տարբեր երկրների ուժեղ շախմատիստների հետ։ Սամվել Զաքարյանն էլ շվեյցարական մրցակարգով անցկացված ստուգատեսում ի վերջո հավաքելով 6 միավոր գրավեց 13-րդ տեղը։ Արդյունքի սկոյմ, սակայն կարող է ավելի լավ խաղալ, հուսամ մյուս անգամ ավելի լավ խաղամ։ Գյումրու շախմատի դպրոցի ուսմասվար Վոլոդիա Մնացականյանը կարևորեց այս մրցաշարն իրենց սաների համար նախ և առաջ միջազգային փորձի տեսանկյունից, քանզի ոչ միշտ են գյումրեցի շախմատիստերը մասնակցում նման մրցաշարերի։ Այս տարի 3-րդ նմանատիպ մրցաշարն էր, մարզադպրոցից մենք ունենք 1 տղա, 1 աղջիկ, երկուսի արդյունքներից են գոհ ենք, հանրույթը գոհ է, կազմակերպությունը գոհ է, ունեցած արդյունքներից շուտով Հայաստանի Հանրապետության պատվաների և աղջիկների առաջնությունն է մարդի 20-ից, հուսով ենք, որ երկուսն էլ շատ լավ հանդես կգան, սա, այսպես ասած, ստիմուլ էր այս մրցաշարը։ Արջևում Հայաստանի առաջնությունն է, որը շատ բարդ է լինելու վերոյշյալ շախմատիստների համար։ Չմոռանանք, որ Երևանը գերհզոր շախմատային քաղաք է, ասել է, թե մրցանակային տեղերի պայքարը թեժ է լինելու։ Սամվել Աղանյան, Խան Հովանիսյան, այսօր։